վստահ եմ, որ դուք մշտապես հետևում եք իմ աշխատանքներին, դիտում իմ ալիքը, եւ ես շատ ուրախ եմ, որ կարողանում եմ շատերին օգտակար լինել որևէ հարցով։ Իսկ ձեզանից շատերը դիտելով իմ ալիքը, ինձ թվում է, կարողանում են ինքնահաստատվել եւ լիարժեք տան տիկին զգալ ձեր խոհանոցում։ Իսկ այսօր պատրաստելու եմ ձեզ ներկայացնեմ շատ համեղ կրեմ, ցանկացած տորտ զարդարելու, ինչպես նաև միջուկի շերտերը միացնելու համար։ Սկսենք աշխատել։ Մեզ անհրաժեշտ է ընդամենը 3 բաղադրիչ. կաթնային շոկոլադ, կարակ, փափուկ և կաթ սենյակային ջերմաստիճանի։ Ես վերցնում եմ այս կաթնային շոկոլադը այս բաղադրատոմսի համար, որտեղ 36% կակաո է պարունակում, 40%-ից ավել կակաո պետք չէ այս բաղադրատոմսի համար, այս կրեմը պատրաստելու համար։ Եթե վերցնեք 50-60%-անուս, դա արդեն այլ բաղադրատոմս կլինի, դրա համար մեզ անհրաժեշտ կլինի շաքարի փոշի։ Իսկ այս կրեմը պատրաստելու համար այս տեսակի կաթնային շոկոլադ է անհրաժեշտ, որտեղ և նշված է կակաոյի տոկոսայնությունը, և ահա ցանկացած սուպերմարկետում կարող եք գտնել այս տեսակի կաթնային շոկոլադներ։ Իսկ հիմա սկսենք աշխատել։ Սկզբի համար կաթնային շոկոլադը շոգեբաղնիքի կամ միկրոալիքային վառարանում պետք է հալեցնենք։ Շոկոլադն արդեն հալված է, հիմա դնենք մի կողմ։ Սկզբի համար կարակն ենք հարիչով հարելու։ Այն պետք է փափուկ լինի։ Որպեսզի հեշտությամբ այն կարողանանք հարել։ Կարակը հարում ենք այնքան, մինչև այն ճերմակի, մոտավորապես 2-3 րոպե հարիչով հարում ենք։ Իսկ հալված շոկոլադը միացնելու համար թողնում ենք, որպեսզի հովանա, եթե տաք վիճակում միացնեք, կարակը յուղ կդառնա։ Այս կրեմը այնքանով է պարզ, որ ցանկացած տնային տնտեսուհին, ամանավանդ նորահարսիկ տորտ պատրաստելու համար շատ հեշտությամբ կարող է պատրաստել։ Կարակը ամանի պատերից մաքրում ենք և շարունակում ենք մեր աշխատանքը։ Բաղադրատոմսը, ինչպես միշտ, կգտնեք տեսանյութի ներքևի մասում։ Հիմա ավելացնում ենք արդեն հովացած հալված շոկոլադը և հարիչով այս երկու բաղադրիչը միացնում ենք իրար։ Երեք րոպե այս երկու բաղադրիչը հարիչով միացնելու ենք իրար։ Ժամանակ առ ժամանակ կրեմը ամանի պատերից մաքրում ենք և շարունակում ենք հարել, մինչև որ գույնը բացվի։ Ստացանք այս տեսքի մեր երկու բաղադրիչը միացնելուց հետո, հիմա մի 15-20 րոպեով այն կդնենք սառնարան, այնուհետև կշարունակենք։ 15 րոպեն անցավ, հիմա սառնարանից հանում ենք և նորից 1 րոպեի չափով հարում ենք։ Ավելացնում ենք սենյակային ջերմաստիճանի կաթը, բայց ոչ մի անգամից, 3 փուլով, և շարունակում ենք հարել։ Սիրելիներս, կրեմն արդեն պատրաստ է, ցանկացած տորթի մեջ օգտագործելու համար, ինչպես նաև զարդարելու։ Տեսեք ինչ հետաքրքիր գույն ունի,
Hama iharke shat hamere. Tesek. Hart. Miatar zangvats e statsvel. Hima portseng zevavorel. Nakhsherov yev tsuitsam te inchpisi hetakrkir krem e statsvel. Aha, sirelineres. Շատ ընտիր, հետաքրքիր. Մի փոքր էլ արդեն տորթը զարդարելուց առաջ կթողնեք սառնարանում, այնուհետև հանգիստ կարող եք ձևավորել. Տեսեք ինչպես է մնում, չի ընկնում, չի հալվում երկար ժամանակ. Շատ հետաքրքիր և ընտիր կրեմ է. Անպայման պատրաստեք, սիրելի հետևորդներ, սպասում եմ ձեր արձագանքներին, ինչպես գնահատեցիք և մինչ նոր տեսանյութ. Իսկ տեսանյութը դիտելուց հետո չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, սեղմելով զանգակ կոճակը, որպիսի առաջինը տեղեկացված լինեք իմ նոր հետաքրքիր, համեղ բաղադրատոմսերին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն։